Բարև ձեզ, եթերում օրվա լուրերն են, այսօրվա լուրերը համառոտ։ Նիկոլ Փաշինյանի հիվանդանալու 7 պատճառները։ Նիկոլ Փաշինյանի ծննդյան խնջույքը ծախողված է։ Իշխանության մարդ չեն կազմելու սևին սև, կասենք սպիտակի սպիտակ զրույց Արցախի Հանրապետության ՀԴ պատգամավորի հետ։ Կան տեսակետներ, որ անգամ մարտի 1-ի ժամանակ Նիկոլ Փաշինյանը թողեց փախավ Արմեն Բադալյան։ Կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարն անտեսելով Պարետի հրաման ու թատրոնի նախկին տնօրենի ինքնամեկուսացումը հրաման է տվել ներխուժել թատրոնի տարածք։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Իրավունքը բազմիցս նշել է, որ Փաշինյանը առիթ է փնտրում թռնելու համար և որպես առիթ կանխատեսում էին հիվանդության մահանեն։ Եվ այսպես կարծես թե դանակը եկել է հասել է ոսկորին և հունիսի վերջին սպասում է Նիկոլի հրաժարականը։ Որոնք էին այն պատճառները, որոնք ստիպեցին Նիկոլին հիվանդանալ։ Առաջին, ամենածանր պատճառներից է Արցախի շուրջ վարվող բանակցությունները։ Ըստ որոշ լուրերի, դրանք հասել էին բավականին կոնկրետ փուլ և մասնավորապես սպասվում էր, որ հունիսին պետք է լինեն ստորագրված փաստաթղթեր։ Բնական է, որ Նիկոլը իր վրա չէր վերցնի ազգի դավաճանի պիտակը, սակայն իրավիճակը իր համար դառնում է փակուղային, այլևս ձգել նա չէր կարող։ Դրա հետ մեկտեղ ամբողջությամբ տապալված են հայ-ռուսական, հայ-եվրոպական և հայ-ամերիկյան հարաբերությունները և ընդհանրապես ամբողջ արտաքին քաղաքականությունը։ Պատճառ երկրորդ. Համավարակի իրավիճակը դուրս է եկել վերահսկողությունից։ Հայաստանը այս ցուցանիշով աշխարհի ամենավատթարագույն ցուցանիշներն ունի։ Նիկոլի կառավարությունը անկարող է որևէ գործում միջամտություն ունենալ այդ հարցում։ Հունիսին սպասում է համավարակի այնպիսի թռիչ, որը կբերի Թորոսյանի կողմից քայքայված առողջապահական համակարգի վերջնական կոլապսի։ Շարունակությունը կարդացեք իրավունք.com կայքեջում։ Արցախի ՀԴ-ն ընդդիմադիր դաշտում է գործելու։ Մենք իշխանության մաս չենք կազմելու, այսինքն ինչպես ասում են սևին սև, կասենք սպիտակին սպիտակ, որևէ կաշկանդվածություն չենք ունենալու ոչ իշխանության, ոչ էլ այլ ուժերի մոտ։ Կփորձենք մեր մոտեցումներով իշխանությանը ճիշտ ուղու վրա պահել, իսկ այն ուժերը, որոնք կխանգարեն իրենց գործունեության պետականաշինության գործին, մենք առանց վահանելու մեր խոսքը կասենք, ամենևին ինչը նշանակելով, որ որևէ ուժի հետ թշնամական հարաբերություններ ունենք։ Մենք գործելու ենք կարծողական սրտացայությամբ, իրավունքի զրույցում արդարանալով Արցախում նոր քաղաքական իշխանությունների ձևավորմանը եւ ընդհանրիկ զարգացումներին, ասած Արցախի Հանրապետության ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ ՀԴ պատգամավոր պատմաբան Վահրամ Բալայանը, Մասիս Մայլյանի և Սամվել Բաբայանի նշանակումների, արցախցիների արձագանքի, Ալիևի վերջին ելույթի հետ կապված պատգամավորի հետ զրույցն ամբողջությամբ կարդացեք իրավունքի վաղվա տպագիր համարում։ 44 տարի առաջ այսօրը ծնվել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Թերևս հպարտ քաղաքացիներին Փաշինյանի ամենամեծ հոբելյանական նվերն այսօր ցավոք վերջինիս կորոնավիրուսով վարակված լինելու փաստն է։ Առավոտյան կանուխ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ ինքը գլխավորությամբ իր ընտանիքի կորոնավիրուսի թեստ է հանձնել, իսկ այդ թեստի պատասխանը եղել է դրական։ Չնայած այս ամենին, մեզ հասած լուրերի համաձայն Նիկոլ Փաշինյանի պլաններն այլ են եղել։ Վերջինս իր ծննդավայրի Իջևանում Խոջումյանների անվան անտարային հանգստյան գոտում տեղ էր ամրագրել, որպիսի մի լավ քեֆ աներ։ Իրավունքին հասած լուրերի համաձայն հրավիրվածների ցանկը ևս մեծ է եղել, սակայն այսօր վաղ առավոտյան հնչած գույժը խառնել է Փաշինյանամերձ ուտող խմողների պլանները։ Հայաստանում քաղաքական անցուդարձի Նիկոլ Փաշինյանի կորոնավիրուսով վարակված լինել չլինելու, իշխանությունների վարկանշի անկման և այլ հարցերի մասին իրավունք.com-ը զրուցել է քաղտեխնոլոգ Արմեն Բադալյանի հետ։ Պարոն Բադալյան, առավոտյան կանուխ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ վարակվել է կորոնավիրուսով։ Թերևս շատերն այս ամենին թերահավատորեն են մոտենում։ Ինչու, ինչ կասեք այս մասին, իրավունք.com-ի լրագրողը հարց ուղղեց քաղտեխնոլոգին, ով պատասխանել է։ Հարցը եկեք բաժանենք երկու մասի։ Նախ, առողջություն եմ ախտում բոլոր նրանց, ովքեր վարակված են կորոնավիրուսով, անգամ եթե վարչապետի մասին է խոսքը։ Իսկ այն, ինչ վերաբերում է կասկածներին, որ այսօր շատերը չեն հավատում, որ Փաշինյանը վարակվել է կորոնավիրուսով, ապա պետք է ասեմ, որ բնականաբար դրա տեղիքը տվել է հենց Նիկոլ Փաշինյանը։ Կան տեսակետեր, որ անգամ մարտի 1-ի ժամանակ Նիկոլ Փաշինյանը թողեց և փախավ, և ահա այս մասով ևս զուգահեռներ են անցկացնում։ Բոլոր նրանք, ովքեր թերահավատորեն են մոտենում վարչապետի խոսքին և գործողություններին, հիմնականում հիմնվում են Փաշինյանի վերջին 2 տարվա, հատկապես 2 ամսվա հակասական հայտարարությունների վրա։ Զրույցն ամբողջությամբ կարդացեք իրավունք.com կայքեջում։
Իրավունքի է զրույցում խորեոգրաֆիայի թատրոնի նախկին տնօրեն Գայան Նեկարապետյանը տեղեկացրել էր, որ օրեր առաջ ԱՄՆ-ից վերադարձել է Հայաստան և մինչ հունիսի 3-ը գտնվելու է ինքնամեկուսացման մեջ։ Տիկին Գայանն ինքնամեկուսացել է թատրոնի նախկին տարածքում, որն ըստ էության իր սեփական տարածքն է և այն չի պատկանում կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությանը։ Հիշեցնենք, որ Տիկին Կարապետյանն արդեն 1.5 տարի է ազատված է թատրոնի տնօրենի պաշտոնից, որին զուգահեռ արդեն նախկին մշակույթի նախարարությունը թատրոնի ժամանակավոր պաշտոնակատար է նշանակել օպերայի և բալետի թատրոնի բալետի պարուհի Լիլիթ Փալանջյանին, որը մինչ օրս 1.5 տարի անցել դեռ շարունակում է թատրոնի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար լինել։ Այսօր առավոտյան թատրոնի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատարը նախարարության իրավաբանական վարչության և կադրերի բաժնի աշխատակիցների հետ 1.5 տարի անց նախարար Արայիկ Հարությունյանի հրամանով գնացել է թատրոնի նախկին տարածք, որպիսի հին և նոր տնօրենների միջև ընդունում հանձնում կատարեն։ Փաստորեն այս քալով կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարն իր հրամանով ոչ միայն անտեսել է Հայաստանի Հանրապետության պարետի հրամանը, այլ նաև Հայաստանում կորոնավիրուսի թեր շրջանում վարակման վտանգը և նախկին տնօրենի ինքնամեկուսացման փաստը։ Դեպքի վայրը ժամանել նաև Հայաստանի Հանրապետության ոստիկանները։ Մանրամասները դիտեք տեսանյութում, իսկ Գայան Նեկարապետյանի հետ զրույցը կարդացեք իրավունքի վաղվա տպագիր համարում։ Ձեզ նախ որ տնօրենի կարելի է հասկանալ։ Ո՞վ։ Ես Գայան Ստեփանյան տնօրեն չեմ ճանաչում, որ թատրոնի տնօրենն է դա։ Տեղյակել չեք, ուրեմն նախ ես կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությանը բազմիցս զգուշացրել եմ։ Թիվ 1, որ ես ոչինչ չունեմ հանձնելու, որովհետև ես հանձնել եմ ոստիկանությանը տարի ու կես առաջ և գույքն էլ հանձնված է Հարկադիրին։ Թիվ 2, ես գտնվում եմ ինքնամեկուսացման մեջ, զգուշացվել է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության իրավաբանական վարչությանը։ Ես ոչինչից տեղյակ չեմ և ոչինչ չունեմ հանձնելու։ Եվ դուք օրենքի մարդ հանդիսանալով խախտում եք պարետի հրամանը։ Հիմա հարցակում եք կատարում մի տեղ, մի դրան վրա, որը չի պատկանում ԿԳՄՍ նախարարությանը։ Եվ երկրորդ հարցակումն է սա, ես սա գրանցում եմ, իմի կանչում եմ ոստիկան։ Ոստիկան, որը հսկում է ինձ որպես ինքնամեկուսացման մեջ գտնվող մարդու։ Օքեյ, անմիջապես կկանչեմ։ Շատ բարի, դուք կպատասխան կտաք ոստիկանությունում։ Շատ բարի, շատ բարի, ես իմ ասելիքը ասեցի, մտածածը կարող եք այդտեղ սպասել։ Տարի ու կես հետո, դա ձեզ չի վերաբերում, հարցում կատարեք, պարետին պարետը կպատասխանի։ Ես ձեզ ասել եմ, գրավոր տեղեկացրեք, գրավոր բոլոր փաստերը ձեզ կուղարկեմ։ Հարկ չեք համարել գրավոր տեղեկացնելու, ես տեղյակ չեմ, բանավոր ոչինչ չեմ ուզում ձեզ պատասխանել։ Գրավոր տեղեկացրեք, գրավոր կստանաք պատշաճ ձևով։ Դուք ինքներդ, նույնիսկ դուք ով եք, ներեցեք։ Շատ բարի, նույն իրավաբանական վարչությունը մայիսի 12-ին ԿԳՄՍ նախարարի անունից գրություն է ուղարկում դատարան, հաշվի առնելով կորոնավիրուսի պայմանները, հետաձգել դատը։ Հիմա արհամարվում է կորոնավիրուսի պայմանները և հարձակում է կատարվում իմ դրան, իմ անձնական հասցեում։ Եկ նորից ասում եմ, սա կոչվում է հարձակում, սա կոչվում է հարձակում, զգուշացնում եմ ձեզ, սա նախարարության պատկաներիք տարածք չի և խորեոգրաֆիայի թատրոնը չի։ Այո, ինձ ա պատկանում, դուք գնացեք դատարանում պատասխանը կստանաք, դրա համար դատ ենք բացարել, արդեն 1 տարի է դատական գործողությունների մեջ ենք, տեղյակ չեք ոչինչից, սա Սամվել Մուրադյանի բեմադրությունն է ևս 1 անգամ, եկեք դատարան ամսի 29-ին պատասխանը ստացեք։ Շատ լավ գիտեմ ինչի համար է այս ներկայացումը, ինչի համար է դա դատարանում պատասխանը կստանաք։ Այո, իհարկե, ես որակում չեմ տվել, ես ձեզ ասում եմ փաստացի ինչը որ։ Ես ունեմ փաստաբաններ, փաստաբանները ձեզ նամակ են ուղարկել բազմիցս, եկեք դատարան, դատարանում պատասխանը կստանաք, ինչի չեք գալիս դատարան։ Այո, դատարանում որ գայիք, վաղուց կքննարկեք, ես ներկայացում եմ։ Ասում եմ, սա ներկայացում է, կազմակերպած ներկայացում է։ Այդքան բան։
Չէ, ես բացառապես պետք չունեմ, ես հիմա կասեմ ովքերին ներկա, տեսադրությունը կա, հիմա կուղարկեմ ոստիկանություն։ Ես բան չունեմ ասելու, նախարարը թող պատասխան տա, դուք կատարող մարդիկ եք, ես ձեր դեմ ոչինչ չունեմ, ես դրա համար շեշտում եմ ԿԳՄՍ նախարարությանը։ Ես բանջիմ գործողություններն էլ օրինական, ես փաստաթուղթ եմ ստորագրել։ Տանչիկ, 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 ես էլ եմ ուզում։ Արգն, արգն, գնա։ Ուրեմն տեսեք, ես նամակուսացման մեջ ժողովուրդ եմ, մարդիկ ինձ ասում են, մենք հրամանը չենք կատարում, չենք ցույց չեմ տալիս հրաման կատարելու, դրա համար իրենք են կանչում ոստիկանություն, հիմա ես եմ հրավիրում ոստիկանություն, որ ինքնամեկուսացված մեջ գտնվող մարդուն պարտադրում են դուր բացել, հաճիկով ձեզ հիմա կինքնամեկուսացնեն։ Լեզրուշյան, բարի օր։ Օքե, ուրեմն ես հիմա համ լայվ մտած եմ Facebook-ով։ Ուրեմն ԿԳՄՍ նախարարությունը փորձում է իմ դուռը բացել, նախարարի հրաման է կատարում, որպեսզի ընդունում հանձնում անիտարյու կես հետո, որի գործը գտնվում է դատարանում։ Ես արգելել եմ ներս մտնել ստեղ իմ ներ, իրենք ասում են նախարարի հրամանն է։ Եթե նախարարը խախտում է պարետի օրենքը, հրամանը, եկեք սրանց հարցերը լուծեք, ինքնամեկուսացրեք սրանց էլ, որովհետև փորձում են իմ դուռը բացել, ես դուռը փակել եմ։ Այո։ ԿԳՄՍ նախարարություն, մշակույթի, սպորտի եւ չգիտեմ ինչ նախարարություն, եկել են մի հատ ձեր հեռախոսի համար ասեք, սա պարիտի բանից է, ձեր հեռախոսի համար եք ասեք, Պարոն, ձեր անունը ո՞նց է, համար տվեք։ Չեն տալիս ոչ մի համար, փորձում են դուր բացանել։ Խնդրում եմ, ասես, գան, որ հրաման է կարևոր, պարիտի հրամանը կարևոր չի, ես օրենքը պահում եմ։ Լավ։ Եվ այնտեղն ենք ասել, որ կրթության, գիտության, մշակույթի և սպորտի բազմակողմանի նախարար Արայիկ Հարությունյանը խախտում է պարետի կողմից հրամանը, օրենքը, ամբողջ հանրապետությունը պահում է օրենք, իրավաբանական վարչության աշխատակիցները և չգիտեմ ով փորձում են դուռ բացանել ինքնապեկուսացման մարդուն, իմ դուռը բացանել, պարտադրել ընդունում հանձնում կատարելու։ Տեսեք այս բեմադրությունը, խայտառակությունը, օրենքի մարդը խախտում է օրենքը։ Ես հրավիրել եմ ոստիկանություն։ Մարդիկ չեն բարեհաճում դատարան, նամակ են ուղարկում դատարան, հետաձգում են, որովհետև կորոնավիրուսի պայմաններն են, պարետի հրամանը կա, և դա իրենց համար օրենք է, որ չներկայանան դատարան, սակայն կատարում են նախարարի հրաման, որ նախարարը պարտադրում է գնացեք, դուռը բացարեք և ընդունում հանձում կատարեք առանց տեղեկացնելու, մինչդեռ ես զգուշացրել եմ, որ ես գտնվում եմ ինքնամեկուսացման մեջ։ Ես իրավաբանական աշխատակիցների գիտելիքները,
Ինչ ասեմ ձեզ, կարող ամենակարևորը ԿԳՄՍ-ի նախարար Արայ Քարությունյանի հրամանն է։ Հալենդրուշյան։ Գալիս են, Էրա, Էրա Լենդրուշյան, շնորհակալ եմ։ Այո։ Գալիս է Քարությունը։ Տուգանքները ԿԳՄՍ-ի նախարարի դեմ կկիրառվի թե ոչ։ Այդ նույն տուգանքները, որ ամեն մարդկանց փորձում են տուգանել։ Բոլորիդ ողջունում եմ, բոլորդ իմ հետ համատեղ կարող տեսեք, թե ինչ է կատարվում այս նախարարության իրավաբանական վարչության աշխատակիցների ձեռամբ և նախարարի հրամանով։ Ձերը հաստվելով, ապօրինի ժպը նշանակելով, մարդիկ փորձում են իրենց սև գործը շարունակել։ Տարի ու կեսը այս քաշքշուկը դատարանում է, ամբողջ հաշիվների վրա նախարարությունը, նախարարության և թատրոնի արգելանքները դրվել, վերջինը մայիսի 21-ին, բռնականձվելու համար ամբողջ աշխատավարձը, որը 2 տարի գրեթե չի վճարվել աշխատողներին, ընդհանուր իմ վերջնահաշվարկը, և ինչի էլ տրվել ազատման հրաման, մարդիկ նորից շարունակում են այդ գործը առաջ տանել իրենց արածը կոչելու համար։ Չեմ բարեհաճում գալ դատարան, համապատասխան 1 դատը շահեցի ես, միայն վերջերը ստացել եմ մուր հակ, որ պարտավորվել է դատարանի վճրի համապատասխան, պարտավորվել է ֆինանսների նախարարությունը ինձ վճարել հունվարին 21 թվականին, սակայն մեկ շաբաթ առաջ կառավարության որոշմամբ Գանե Կարապետյանի տուն շտուգանքները վճարելու և ինչպես նաև Կոստանդին Օրբելյանի տուն շտուգանքների չվճարելու համար և սխալ որոշումներ, հրամաններ կատարելու համար նախարարությանը տուգանված տուն շտուգանքները ապահովել է կառավարության կողմից պահուստային ֆոնդից։ Ինչի պետք է ժողովուրդը աշխատի, վճարի հարկ և սրանց անբարտաբանության աշխատանքների համար, խախտած օրենքների համար մարդիկ պահուստային ֆոնդից գումարներ վճարեն։ Խնդրում եմ այս հարցին, պարոն վարչապետ, խնդրում եմ ականջալուր եղեք, բազմիցս ասել են, որ ձեզ խափում են, ձեզ սխալ տեղեկատվություն են տալիս, սրան ինչ կասեք, սրան ինչ կասեք, սրան չի ես անբարտաբանությունը։ Սպասում ենք ողջունությանը։ Այնտեղը, որ զգուշացնելուց հետո նորից մարդիկ չեն էր զգուշ, ինտեղ է կացում եմ, որ պիտի գա։ Երեկ ընդհանրը զանգով ինձ փորձում են իմ էլի հասցե ճշտել,
իրենց զգուշացում եմ, որ ինձ հետ կապված ցանկացած փորձ տող, քանի որ պարզվել է, փաստվել է, որ միայն փոստը կարող է համարվել օրինական ծանոթություն։ Սակայն նորից նույն ձևով առանց զգուշացման, որ պարետի նորից, ասում եմ, պարետի հրամանը խախտում են օրը ցերեկով, փորձում են դուռ բացել, մի մարդու դուռ, որը ինքնամեկուսացված է։ Այ հիմա թող դա ոստիկանությունը իրանք մեկուսացնի, որովհետև իրենք փորձել են շփվել ինձ հետ։ Հիմա բարակ տարածողներ են հաստատ սրանք։ Դատարան ներկայանալուց եկել են իրենց նորից իրենց որոշումը ապօրինի գործողությունները կատարելու։ Նորից եմ ասում, Լենդրուչյան, ի՞նչ եղան ձեր տղաները։ Հա, չէ, հաստատ համոզված եմ, չէ, ուղղակի բան է, կամաց-կամաց ոնց որ ուզում են բան լինել։ Եղավ, լավ։ Алло. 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 Չէ, ես քենթանի գետել եմ դուս եկել, նախարարությունն եկել է դուր է բացանը։ Լավ։ Մենք ոստիկանությանը մի ասեք, ես եկ ներկայանան, ճանապարհին են։ Մի քիչ էլ սպասեք, ես հատ մոտենա, զանգել եմ ոստիկանությանը։
Տեսեք այս հայտարարությունը։ Ամբողջ հանրապետության փողոցները փակ են ոստիկաններով, բոլորը հետամուտ են կորոնավիրուսի պարետի հրամանին, սակայն ԿԳՄՍ նախարարը հրաման է տվել, ընդունում հանձնում կատարել, մի չգիտեմ ինչ, որը ոչինչ չունի ստանալու։ Բազմաթիվ պողակներում նոր տնօրեններ են նշանակվել, ոչ միտեղ ընդունում հանձնում չի եղել, տարի ու կես է անցել, այս հայտարարությունը բազմիցս դատարանում փաստվել է, որ իրենք օրենք են խախտել, իրենք կարգ են խախտել, չեն ներկայանում դատարան, որովհետև գրություն են ուղարկում, որ կորոնավիրուս է, սակայն եկել են, դուր են ուզում, բացանեն, ընդունում հանձնում անեն, ումից ինչ, մինչդեռ ես մեկուսացման մեջ եմ, ուզում եմ հասկանամ, ումից ինչ, ոչինչ չունեն, ոչ գույք ունեն, գույքի եղած մնացորդները գտնվում է հարկադիր կատարողի մոտ, քանի որ ամբողջ ուստուկանքները ահռելի պարտքեր է կուտակվել տարի ու կեսի մեջ այդ թատրոնի գլխին, էլ չեմ ասում իմ անձնական գույքն է մեծ մասը հիմնականում էստեղ, տարածքը իրենց չի պատկանում, բազմիցս դիմել են Տեր Նազենի Ղարիբյանի ժամանակով դատախազություն, դատախազությունից կարճվել է գործը հիմքեր չունենալու պատճառով, ինքնիրապչության գործով դիմել են քնչական, կարճվել է հիմքեր չունենալու պատճառով, փաստվել է, որ ես ինքնիրապչությամբ չեմ զբաղվել, ես օրենքի սահմաններում եմ գործել, ես դիմել եմ դատարան, իրենք խուսափում են դատարան ներկայանալուց, մեկ դատը տարվեցին, որը վերաբերվում է ինձ աշխատանքից ազատելու, ապօրինի ազատելու, ապօրինի հրամաններ տալու, առանց փաստաթղթերի ժպը նշանակելու 5 րոպե, դատարանով փաստվեց, նախարարությանը տուժ տուգանք տվեցին, պարոն Մուրադյանը, որ ժամանակին աշխատակազմի ղեկավարն էր, մի ելույթի ժամանակ հմեկով փաստում էր, որ ինչ ա եղել, չենք վերակտանքում փողը կտանք, այսինքն իրենց ապօրինությունների համար պահուստային ֆոնդից փող տալ, դե եթե այսպես պետք լինի, ժողովուրդ իմացեք, աշխատում եք, տալիս եք հարկեր, եւ պարոն վարչապետ, ձեզ եմ ասում, մենք ոչ մեկս ոչ ընդդիմադիր ենք, ոչ որևէ կուսակցության պատկանող ենք, ոչ մի բան չեք, մենք մեր ուժերով պահող պահպանող մարդիկ ենք, այդ թվում նաև ես, որ հրավիրվել եմ տարիներ առաջ, երբ զրոյից ստեղծել եմ, ներդրումներ եմ արել, բերել եմ արտասահմանից, բերել եմ Միացյալ Նահանգներից, իմ ընկերների, մեր աշխատողների ուժերով ներդրումներ ենք արել, թատրոն ենք կազմացրել, զրոյական վիճակի եղած թատրոն, հիմա այս մարդիկ ինչ են ուզում, մենք չենք կարող հասկանալ, դիմել ենք դատարան, բարի լինեն, կան դատարան, դատարանում համապատասխան պատասխան ստանալու, այս պայմաններում էլ եմ ասում, ինքնամեկուսացման մեջ պարոն նախարարը Արայիկ Հարությունյանը հրաման է տալիս գնալ անել ընդունում հանձնում, և ոչ ավել, ոչ պակաս փորձում են բացանել դուր։ Քանի դիմում եք ուղարկի պարոն վարչապետ, քանի անգամ եք տեղեկացրել, որ ձեզ խաբում են, պարոն վարչապետ, նորից ենք ասում, ուշադիր եղեք, հիմա էլ արդեն ձեր բոլոր հրահանգները, անձամբ դուք եք ղեկավարում այս պայմանները, հիմա էլ ձեր հրամաններն են արհամարվում ԿԳՄՍ նախարարի կողմից, խնդրում ենք, հետո էլ ասում են, թե հովանավորչություն, ինչ մտածի ժողովուրդը, կրկնում եմ, ես ընդդիմադիր չեմ, ես ակահեղափոխական չեմ, ես օրենքը պահող մարդ եմ, ինձ ժամանակին լավ դաստիարակել են օրենքը պահել, պահպանել, ես պահում եմ օրենքի ցանկացած կետ, պարոն նախարարը հարկ չի համարել մեկ անգամ գալ թատրոն, գոնե թատրոնի խնդիրներին ծանոթանալու, փողոցում, Գյումրիում, անկախության օրվան նվիրված միջոցառման ժամանակ տեղեկացրել եմ մասնակիորեն թատրոնի խնդիրներին, սկզբից հորդորեց, հետո էլ որոշեց, որ 10-ի, եթե չէ
իմ ուզածը կդիմեմ իրավապահ մարմիններին։ Ես ասեցի, որ արդեն բազմիցս դիմել եք իրավապահ մարմիններին, պատասխանը ստացել եք, դատարանն էլ վճիռը կայացրել է Անե Կարապետյանի, եւ պաուստային ֆոնդից էլ ոչ ուղղակի եք վճարել։ Ինչ եք շարունակում անել։ Խնդրում եմ, մի հատ կարգի բերեք։ Խնդրում եմ, ուզում եմ հասկանամ վերջապես, ինձ տեսեք ոնց են գնում։ Տեսեք ոնց են գնում։ Այդ անկագնեցին, հիմա ոստիկանությունը երևի եկավ, համիջապես հավաքվեցին։ Տարիները մեր թատրոնի համատարիները Մերի Ես դենել տեղյակ չեմ ինչ է կատարվում այստեղ Մարդիկ պահում են բարիտի օրենքը օրիտի հրամանը Արայիկին էլ անհանգստացրել է աշխատանքից կտրել վերել են որ ներկա լինի իրենց ապօրինությանը Մերին էլ ինձ հաց էլ բերել։ Հարաջան կնայեց, ոստիկանությունը տեղ է, ոստիկանություն է տեղ է, բաղոր կնացին։ Երևի։ Անուն ազգանուն էր ճիշտ չգիտեն, եկել են ընդունում անուն ազգանուն անելու, անուն ազգանուն էր չգիտեն, թե ով եմ ես։ Գնացին, տերեն իրանք, հա, ընդհատեմ, հենց եկա կմիացեմ, ժողովուրդ ընդհատում եմ, նորից կմիացվեմ։